Ինչ կասեք Փաշինյանին, որ հանդիպեք։ Ոչնչություն, ուրիշ ոչ մի բան։ Շատ բաներ կասեմ։ Ինքը շատ սխալ է իրան պահել մեր հայրենիքի նկատմամբ։ Մեր հայրենիքը արժանի չէր նման վերաբերմունքի։ Ղարաբաղը, Արցախը միշտ հայկական ա եղել, հայկական հող ա, որպես պատմաբան եմ ասում։ Ինքը իրավունք չուներ հայ ժողովրդին նման ձև ծաղրեր։ Ուղղակի կարող էր ասել՝ ես ի վիճակի չեմ կառավարել, կներեք ինձ, անկեղծ լիներ մարդկանց հետ, մարդիկ դա կգնահատեին։ Խաբելով ոչ մի լավ բանի չեն հասնի։ Մեզ պետք է ուժեղ, դիվանագետ, հայրենասեր ղեկավար։ Չեմ հանդիպի, որովհետև ես հիմա գնում եմ երկրից։ Ինչու եք գնում։ Որովհետև այստեղ ինձ հարմար չէր ապրել։ Չէ, դա անիմաստ բան է, ինչ ես այդ նշանակում որ ես իր հետ զրուցեմ, չէ։ Ես իմ ինքնասիրությունից ավելի ցածր կհամարեմ շփվելու մարդու հետ, որի հետ որ մենք ընդհանուր ոչ մի բան չունենք ու չենք կարող ունենալ։ Տարբեր աշխարհների մարդ, ինչ պիտի խոսան իրար հետ։ Ուզում ա ինքը վարչապետ լինի, ես աշխատազուրկ կամ բանվոր կամ չգիտեմ, նշանակություն չունի, վարորդ, բայց ինքը ես ցածր եմ համարում ավելի այդպիսի մարդու հետ ինչ որ գործ ունենամ կամ շփվեմ։ Ու ցավոք սրտի ես հասկանում եմ, որ հիմա այսպիսի մենք լիդեր ունենք, հասկանում եք։ Քիչ էլ ամոթ ա, որ գնում ա դուրս, բան, դե որ խոսում ա, բան։ Այդ սրտիկները երևի դուրսն էլ են ցույց տալու, չէ։ Էլ չեմ ասում այդ ուտել հրաշտի ա, կուկուրուզ ա, էս ա, էն ա։ Հիմա այդ դուրսն էլ են, չէ, ցույց տալու։ Հիմա դուք հասկացեք, այդ մարդիկ ինչ են մտածում, որ նայում են, ասում են, էս ջունգլիներից ու տենց էլ տպավորություն են ըստ երևույթի ստանում, եթե երբեք չեն եղել, չեն շփվել, հայ ընկերներ չունեն եւ այլն, եւ այլն, կարծում են, որ էս էլ էս տենց երկիր ա, սենց էլ ղեկավար ա, էլի։ Դե ուրեմն ցենտր տեղ ա, պերաշտի են ուտում, սա վաղը մյուս օր էդ էլ չեն ունենալու անդրորում։ Գնացեք Վազաշեն ու կտեսնեք Վազաշենը լավ գյուղ ա եղել, հիմի գյուղ չի մնացել, լրիվ ջահելությունը կոչել են, մեծերն են մնացել։ Եմ հանդիպում, Էսի։ չեմ հանդիպի։ Ես կասեմ դուրս արի։ Մարդկանց հնարավորություն տուր, որպեսզի երկրի ղեկավարը մարդկանց ղեկավար ա պետք։ Մարդկանց աստվածաշնորհ ղեկավար ա պետք։ Մարդկանց պետք ա այնպիսի ղեկավար, որ իրոք կարողանա շփումներ անել։ Տեսնում ես, հիմա գյուղարախները բան ա։ Մարդիկ չեն հավաքվում, չեն ընդունում։ Ուրեմն նշանակում ա, որ Փաշինյանի վարկանիշը շատ իջել ա, շատ իջել ա։ Դրա համար ինքը տարբեր քայլերի ա դիմում։